Տասնամյա Տիգրան Երազյանն ընդամենը 1 տարի է, ինչ հաճախում է Մալացիայի հայորքյաց տան փայտի փորագրության դասարան, բայց արդեն անհատական ցուցահանդեսով է ներկայացել Նարեկացի արվեստի միությունում։ Փայտի շունչը փորագրով ցուցահանդեսին հեղինակը ներկայացրել է 18 տարբեր աշխատանք։ Ես ուրախ եմ, որ անհատական ցուցահանդես եմ ներկայացնում, որ բոլորն իմանում են իմ աշխատանքների մասին, ինչ եմ ես փորագրում։ Տիգրանը ստեղծագործում է ինչպես աշխարհիկ, այնպես էլ հոգևոր թեմաներով։ Հեղինակն անձամբ է հյուրերին ներկայացնում իր աշխատանքները, պատմում դրանց ստեղծման ու առանձնահատկությունների մասին։ Այստեղ Զվարթնոց և Սուրբ Ռիփսիմե եկեղեցիներն են, միավորված հայկական նախշերով։ Օրինակ Կակաչը, որ իմ առաջին գործն էր, դա մի քիչ երկար տևեց, երևի մի երկու շաբաթ, բայց գործեր կան, որ մեկ շաբաթ էլ չի տևել։ Մեր խմբում ես ունեմ շատ ընկերներ և հետաքրքիր է այնտեղ անցնում, որովհետև ամեն օր ես մի քիչ անելով վերջացնում եմ։ Այսօր Մալացիայի հայորդյաց տան 16 դասարաններում սովորում է ավելի քան 360 երեխա։ Բոլոր խմբերում էլ դասավանդում են արհեստաբաշ մասնագետներ։ Փայտի փորագրության դասարանում Տիգրանի հետ սովորում է 17-20, ուսուցիչը Ենոկ Գյոգչյանն է, որի օգնությամբ սաները հրաշալի տարբերակում են փայտի փափուկ և կոշտ տեսակները։ Տիգրանն ասում է, ընթորինակումներ շատ են արվում, բայց ուսուցիչը խրախուսում է ստեղծագործական մոտեցումը։ Ցուցահանդեսի ներկայացված գործերում այդ մոտեցումը հստակ երևում է։ Տիգրանի խոսքով լավ մասնագետ դառնալու համար պետք է անպայման պատմություն, երկրաչափություն և նկարչություն ուսումնասիրեն։ Հիմա նրանք սովորում են ամենակարևորը՝ փայտը զգալն ու սիրելը։ Տիգրանի աշխատանքներին Նարեկացի արվեստի միությունում կարելի է ծանոթանալ մինչև մարտի 6-ը։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։